Hayastana selis aitere sair vumen. Hayastana selis tankneres tal vumen. Chitem inchu aitpes. Hayastana selis shirtunkas chakume. Hayastana selis hasagas tsakume. Chitem inchu aitpes. Hayastana selis ashkeres latsvumen. Hayastana selis teveres batsvumen. Chitem. Ինչու է այդպես, Հայաստան ասելիս աշխարը իմ տունն է, Հայաստան ասելիս էլ մահը ում շունն է, կմնամ կլինեմ այսպես. Հացից խրված երեխայի պես, ինչ անեմ չանեմ, հացին եմ նայում։ Քունս թրծրել, բայցարի ուտես, բարձից փախչելով, բարձին եմ նայում։ Ամենքի համար ամեն ինչ արել, նստել արածիս վարձին եմ նայում։ Գժված գլուխս ափիս մեջ առել, անցած օրերիս դարձին եմ նայում։ Մուսաբացի թավշյա փեշով սրբեմ, ծիր կատինոտ ճակատն իմ սալվարդի, Հոգնած իմ տարիքից չնեղ սրտեմ, խմեմ պաղ ջուրն ու կատն իմ սալվարդի։ Ժամանակին, հողմին, հողին խնդրեմ, որ բարձրանան սապատն իմ սալվարդի, և նախաստեղ սիրով իրար փնտրեն, խրոուքարայթն ու մարդն իմ սալվարդի։ Բացվող օրվա հետ վեր թռան հանկարծ լույսի խտուտից զարթնած սարերը, իրար շալակած սարը բարձրացան իրար պաղոշոք շնչառությունից քրտնած սարերը, Միջերեի հետ շտկեցին իրենց ինքնության խորք ու ձևերով, հեռացան քիչ-քիչ իրար հրելով և բաժանվեցին դաշտ ու ձորերով իրար կրտնակի կրտնած սարեր։ Թեքվող օրվա հետ թեքվեցին կարծես, ամպուժպիտներ փոխանակեցին և մոտենալով սիրտ տվին իրար շվակից խրտնած սարերը։ Իրիկնամուտի մշուշների հետ իրար շալակած իջնում են սարից խորհրդավոր մտնած սարեր։ Եվ ինչ է տվել ինձ բնությունը, Հավիտյան նորոգ իր հնությունը, իր ջրվեժների անքնությունը և հոգնահոլով իր կրկնությունը, իր քարապների համբերությունը, իր խղճի առաջ իր գերությունը, իր անդունդների տարողությունը, սեփական վերքերն ապաքինելու կարողությունը, իր սևահողի խոնավությունը, մասրենու փշոտ խոնարհությունը, ինքնաբաշխումի ուրախությունը, ինքնամերժումի խիզախությունը, ինքնության պատիվն ու թանկությունը, ինքն իր մեծությամբ չպարծենալու երջանկությունը։ Այս քարանձավներն անկոպ ու անբի բաճկերն են անգիր հավետենության, այս պարզ ու պղտոր գետերն աշխարի ասքերն են անգիր հավետենության, կիրճեր կուլ տված կիրճերն այս մթին պատկերն են անգիր հավետենության, արեքակ նանձրև նոտն այս մեզտալիկ պարտկերն են անգիր հավետենության, կռիվ, կոտորած, դավ ու դառնություն, մեղկերն են անգիր հավետենության։ Ապառաժներ համրու հանդարտ, հողակիցներ իմ թանգակին, զորավարներ անսաղավար, թագավորներ անթագակիր, եկել եմ, որ լսեմ դարձյալ խորուրդը ձեր փակ բերանի,
Լրությունը ձեր քարաձայն, ամրությունը ձեր լեզվանի, կանգնեք այդպես իմ շուրջ բոլոր, հրամայեք ես քարանամ, և ձեզ նման բոլոր-բոլոր սերունդներին ընկերանամ։ Ես շատ ու շատ թարճարվեցի, որ չկանա չարը, գիր շղեցի, պատշարեցի, քնար դարձրի քարը, քար քաղեցի, հող մաղեցի, տեսագլխիս ճարը, հույս թաղեցի, ցավ քաղեցի, այսպիսին էր դարը, մարդիկ եկան ու ճարեցին բախտից ծիրկաթինը, և լիվ ու լիվ ճարեցին չարչարանքից գինը, պտուղդ քաղող չկա մասրենի, սարի մասրենի, պատիվդ պահող չկա մասրենի, բարի մասրենի, ասում են էլ մարդ չկա, որ փնտրի քնքշանքդ փշոտ, քեզ գրկի ու տականա մասրենի, ժայռի մասրենի, երեսիդ նայող չկա մասրենի, վայրի մասրենի, կրքերիդ կրակը քեզ թող այդպես այրի մասրենի, կանգնել ես քո բարձունքին մեկուսի, մենակ, մենավոր, իմ երես առած դարում տոլկված այրի մասրենի։ Ես շատ եմ քնել բարձունքի վրա գյազբելասարի, գյազբելասարի գիշերը հագած, անխռով պառկած, մամուրի վրա և սունկի վրա գեզբելասարի, և հիմա երբ որ քունս չի տանում մետաքսների մեջ արքայավայել, մտքով գեզբելասարն եմ բարձրանում, ննջում եմ այնտեղ բարձունքի վրա գեզբելասարի, գեզբելասարի գիշերը հագած, անխռով պառկած, մամուրի վրա և սունկի վրա գեզբելասարի։ Այս ձորերում ամեն ինչից օրորոցի հոտ է գալիս, պապենական սուր փոճախի ծուխուբոցի հոտ է գալիս, արմատի հոտ, բողբոջի հոտ ու խեժի հոտ տոհմածարի, վարող ցանող հոր ձերկերի ու մործոցի հոտ է գալիս, աչքս անտարից չկշտացավ, ականջս բարից չկշտացավ, ախ հոգնած ոտքս դար ու քարոտ այս ճանապարից չկշտացավ, խելքս քոխրատից չկշտացավ, տված ու խլածից չկշտացավ, ախ կրակված սիրտս անսիրտ աշխար, անսիրտ քո կրակից չկշտացավ, քեզ բախտ նուր էլ տարավ, մտքով քո տանն էիր, դու կիրճերում փրփրած քո որոտանն էիր, և որոտում էիր առանց կայծակ տալու, քո նախաստեղծ վայրի գեղեցկության դիմաց մի նոր գեղեցկություն գտար, և դու հիմա կայծակներ ես տալիս առանց որոտալու, իրար գլխի նստած սարեր, ձորեր քնած իրար ծոցում, սարերի մեջ ու ձորերի մի քարեղեն իրար անցում, սարերի մեջ ու ձորերի մի քարեղեն իրար անցում, և մի քարապ քարերի մեջ գլուխը կախ ձեռը ծոցում, մամուր շապիկ ունի հակին, մամուր թիկնոց պատար-պատար, գլխին թաղկած մի թզենի ու ոտներին մոշումացար, անշարժություն փոթորկալի և քարեղեն ալեբախում, թվում է թե պիտի քայլի, բայց ինչու է ոտքը կախում, թվում է թե պիտի քայլի, բայց ինչ արած, չի էլ փորձում, կանգնել է լուր, խորհրդավոր, գլուխը կախ, ձեռը ծոցում, կանգնել է լուր, խորհրդավոր, թե քայլ արավ պիտի առնի, թոռ ու ծռով իր քարեղեն գերդաստանն էլ հետը տանի, կանգնել է նա լուր ու հանդարտ, քայլեց պիտի հետը տանի, բայց ուր տանի այս մի պատառ ինքնությունը Հայաստանի, պահիր պատիվը մարդկանց, պահիր կոտունը պատվով, և ընդունիր վաստակած կո այս աշունը պատվով, պահիր կոչումը փնտրած և նախնտրած կո ուղին, և կո անխառն ինքնության իշխանությունը պատվով, ինձ թվում է թե մի քանի անգամ հերքել եմ արդեն ես անդարձության օրենքն անողոք, մի քանի անգամ գնացել, եկել, ապրել եմ այսպես և ապրում եմ դեռ, ինձ թվում է թե մի քանի անգամ ամենավերջին վերջինն եմ եղել և սպասում եմ վերջնական վերջին, ինձ թվում է թե մի քանի անգամ տեսել եմ արդեն հավիտենության ամենավերջին ակնթարթը ես, որից դենը դեռ կա մի անսահման հավիտենություն, ինձ թվում է թե մի քանի անգամ եղել եմ արդեն անսահմանության ամենավերջին սահմանի վրա, որից դենը դեռ կա մի անվախճան անսահմանություն, և ինչ իմանաս, չենք հանդիպելու ամենավերջին հավետենության, ամենավերջին ժամի ժամանակ, ամենավերջին անսահմանության, ամենավերջին սահմանի վրա, գուցե հենց այստեղ և այս նույն պահին, խփիր այս պահի կենացը խմենք, մի վարկյան հետո գուցե չլինենք, կածանն ինձ տաներ անտառը ցախի, անտառն իմ գլխին հուլունքներ թափեր,
Սուլոցի փոխվեր սարսուրն իմ վախի եւ ոչ մի շշուկ ոտքս չկապեր։ Կացինս թողած կաղնու փչակում, պարանը ժայռի փեշերին թողած, շապիկիս թև կմասրենու ճանկում, փեշ կմոշենու փշերին թողած, թրչեի թրջված ավքի ետևից եւ չբռնեի մինչեւ իրիկուն, հարցնեի հողից, ջրից, աստղերից, գտնեի կացան ու դառնայի տուն։ Հայրս ինձանից բան չհարցներ, չնայեր ոչ մի խնդիր կուլացի, ինձ պարան, կացին ու ցաղ դարձներ, եւ մայրս կանչեր իրիկ նահացի։ Քթիցս կարծես ծուխ է բարձրանում, ինչու է կորածն այսքան քաղցրանում։ Իմ հեռավոր հեռու Սարահովիտ, երկս բույրն ունենար Սևահողիտ, իմ հեռավոր հեռու Սարահովիտ, երկս շունչն ունենար Սարահովիտ, իմ հեռավոր հեռու Սարահովիտ, երկս կանչն ունենար Սարահավիտ, իմ հեռավոր հեռու Սարահովիտ, երկս ոտկերն ընկներ Արարողիտ, արքո թևերին տարին ժամանակ, ես ետ մնալուց շատ եմ վախենում, հուշերից որ կան հեռու եմ կենում, մեկ է կապում են թևերս նրանք, ակնթարթի մեջ դու կուլ ես տալիս այնպիսի մի նոր հավիտենություն, որ խոսքս հազիվ հասած բերանիս դառնում է արդեն խորին հնություն, դուրս հանիր ինձ այս մթին կիրճերից, որ քեզ հասկանամ եւ ինձ ճանաչեմ, փրկիր ինձ այս խուլ ախու ճիչերից, տուր ինձ քովոքին, որ ես շառաչեմ, տուր ինձ քովոքին, որ ես շառաչեմ, որ ես դատարեմ հանդարտ հոսելուց, ինձնից խոսելուց քեզնից ճամաչեմ, ինձնից ճամաչեմ քեզնից խոսելուց, տուր ինձ քովոքին, կոմիտ կներհում, առ ինձ հանճարեղ քո տարերքի մեջ, որ չմոլորվեմ քո ոլորտներում եւ իմ հոգու բարդ տիեզերքի մեջ, պարզեցրու զտիր քո հերնիմ խառնակ, առ քո թևերին տարին ժամանակ։